Ցուները հիմա որ գրում են եւ կարող ենք ասել որ զրոյական կետում են եւ հետընթաց է գրանցվել։ Չէ, նման բան ասել չեն կարող, խաղաղության պայմանագրի բանակցությունները ստեղության այսօր շարունակվում են, այսօր եւ վաղը Բեռլինում արտաքին գործերի նախարարները հենց խաղաղության պայմանագիրն են բանակցելու եւ ըստ այդ բանակցությունների արդյունքների կարող են գնահատական տալ թե ինչ փուլում ենք, գիտեք, որ 7-րդ ռաունդն է եղել առաջարկների եւ այսօր արդեն եւ վաղը ըստ երևույթին տեքստի վրա արտգործնախարարները կաշխատեն եւ դրանից հետո կհասկանանք, թե արդյոք առաջընթաց գրանցում են այս բանակցությունները, թե դեռ էլի լրացուցիչ բանակցությունների կարիք։ Կարո Խանդայան, հետընթացից են խոսում Հայաստանի պաշտոնյաները վերջին երկու փոխանակումներից հետո, հա։ Ինչի մասին է խոսքը, ոչ մի փակագիր չի բացվել, ինչ հետընթացի մասին է խոսքը, միայն ասվում է, որ դրանք սկզբունքային կետերի շուրջ են, ինչ հետընթաց է արձանագրվել, ինչ պայմանավորվածություններ են եղել, որոնք տեղ չեն գտել, եւ ինչ է ուզում Ադրբեջանը, որ հետընթաց է դա որակվում։ Դե ես ենթադրում եմ, որ բանակցությունների ընթացքում եւ պայմանագրի տեքստի շուրջ աշխատանքների ընթացքում եղել են որոշակի հոդվածներ կամ հոդվածներում որոշակի դետալներ, որոնք ընթացքում համաձայնեցված են եղել, բայց հետագա ուրեմն խմբագրումներին Ադրբեջանը հետ է կանգնել այդ համաձայնություններից եւ մենք շարունակաբար պնդել ենք, որ համաձայնեցված հոդվածների շուրջ պետք է պահպանվեն այդ համաձայնությունները։ Ես չեմ կարող փաստաթղթի այդ բացահայտել, հատկապես որ դա անընդհատ աշխատանքային փուլում է գտնվում եւ ամեն խմբագրումից հետո որոշակի փոփոխություններ են տեղի ունենում, այնուամենայնիվ շատ կարևոր է, որ այդ փաստաթղթի բանակցությունները տեղի ունենան ոչ թե այդպես օնլայն ռեժիմով, այլ բուն բանակցությունների ընթացքում եւ խոսակցության ընթացքում համաձայնությունները ձեռք բերել։ Գիտեք, կարող եք ասել հայկական թե ադրբեջանական կողմն է հետագայում հետ կանգնել նախապես այդ նշած համաձայնություններից։ Ես արդեն ասացի ադրբեջանական կողմի մասին է խոսքը եւ նաեւ ասացի, որ հայկական կողմը շարունակաբար պնդում է, որ այնինչ արդեն իսկ համաձայնեցված է, պետք է պահպանվի եւ հետընթաց դրանից անել չի կարելի, այդ թվում եւ նաեւ ընդհանուր առմամբ բանակցությունների սկզբունքների մասին։ Պարոն Խանդանյան, երեկ նաեւ Ալեն Սիմոնյանն ասաց, որ մի բան պայմանավորվում են, բայց հետո տեսնում են, որ Ադրբեջանը թղթի վրա հրաժարվել է ձեռք բերված այդ պայմանավորվածություններից, այսինքն Ադրբեջանը ոչ ուսալի գործընկեր է։ Ինչ հույս կա, որ եթե անգամ ստորագրվի, ինքը իր ստորագրության տերը կլինի խաղաղության պայմաններին։ Բացահայտում չէ, որ Ադրբեջանը հուսալի գործընկեր չի եւ իսկապես բանակցությունների ընթացքում բանակցված եւ համաձայնեցված միշակ դետալներ հետագայում փաստաթղթում իր արձանագրումը չի գտնում, բայց եթե մենք դուրս ելնենք այն կանխավարկածից, որ մեկ է հույս չկա եւ ինչ էլ ստորագրվի, հետագայում լարվածությունը չի ավարտվելու, ապա իմաց չկա բանակցությունների եւ մեր բանակցությունների ամբողջ իմաստն էլ հենց դա է, որպեսզի լարվածությունը նվազեցվի եւ որոշակի շրջանակ ձևավորվի համագործակցության, բանակցային համագործակցության, որից հետո հնարավոր կլինի տարածաշրջանում կայունություն հաստատել։ Իսկ այս փուլում նոր սադրանքի հնարավորություն տեսնում եք։ Գիտեք, ես չէի ցանկանա նման կանխատեսում անել, բայց ընդհանուր առմամբ վերջին շրջանում վերջին ամիսների ընթացքում, հա, 2023 թվականի երկրորդ կիսամյակում բանակցությունների այսպես առաջընթաց չգրանցել, անընդհատ այդ մտահոգությունն է առաջ բերում, որ հնարավոր է լարվածության աճ, բայց ես ուրախ եմ, որ այս պահին հստակության վերսկսվեցին բանակցությունները երկնային ղեկավարների մակարդակով, տեսանք Մյունխենում եւ այժմ շարունակվում են արտգործողությունները։ Բանակցությունների վերսկսումը, պարոն Խանդանյան, երաշխիք է, որ հայ-ադրբեջանական էսկալացիա, որի մասին Հայաստանի իշխանությունը վերջին մի քանի շաբաթների ներքին հանդից հետո մասնավորապես խոսում է, դա չի զոհացել այդ ուտակը։ Կրկին չի ցանկանա որևէ կերպ կանխատեսել, թե ինչ սահմանին կամ ընդհանրապես լարվածության աճի տեսանկյունից
ինչպես կարող են ազդել բանակցությունները, բայց տրամաբանությունն այդպիսին է, որ եթե կան բանակցություններ, ապա տրամաբանորեն պետք է լարվածությունը նվազի և որոշակի կայունություն ձևավորի։ Պարոն Խանդանյան, կարող եք ասել, որ Վերնինյան այսպես հանդիպումներից հետո Ալերան ստացվում է վերել արևմտյան հարթակ բանակցությունների, որից ինքը ամիսներ շարունակ հրաժարվում է, և հետագա բանակցությունները արդեն արևմտյան հարթակում կշարունակվեն, ոչ թե օրինակ մենք օրինակ ռուսական կողմի անդրադարձ հանդիպումների համար, ինչ է սա նշանակում։ Գիտեք, դա ժամանակը ցույց կտա և շարունակականություն այս բանակցությունների, բայց այստեղ խնդիրը ոչ թե Ադրբեջանին արևմտյան հարթակ բերելն է, խնդիրը Ադրբեջանին կառուցողական դաշտ բերելն է, և եթե մեր գործընկերներին, այն գործընկերներին, որոնք ստանձնում են միջնորդության դերը, ստացվի Ադրբեջանին դուրս բերել կառուցողական դաշտ և ի վերջո հանգել այն պահին, երբ հնարավոր կլինի ստորագրել խաղաղության պայմանագիրը, ապա դա լավ նշան կարող է։ Պարոն Խանդանյան, Ալևը օրեր առաջ հայտարել էր, որ եթե Հայաստանն ուզում է, որ խաղաղության պայմանագիրը կնքվի, պետք է մեր բոլոր պահանջները կատարի։ Դա կառուցողականության մասին է խոսում արդյոք Ալևի այս հայտարարությունները, ավելի գնալով կոշտացնում է հռետորաբանությունը։ Բնականաբար այդ հայտարարությունները անընդունելի են, և բնականաբար անընդունելի են Հայաստանի ներքին հարցերին խառնվելու Ադրբեջանի փորձերը, նաև լրացուցիչ պահանջներ առաջ քաշելու փորձերը, որովհետև մի բան հստակ է, և հստակ է նաև մեր միջազգային գործընկերներին, որ Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման և խաղաղության համաձայնագրի ստորագրման համար սկզբունքների շրջանակը համաձայնեցված է, և այդ սկզբունքների շրջանակներում պետք է հարաբերությունները կարգավորվեն և համաձայնությունները ձեռք բերվեն, իսկ դրանից դուրս արդեն դրանք լրացուցիչ պահանջներ են, որոնք անընդունելի են, և իսկապես դա կառուցողականության մասին չի խոսում այս փուլում։ Պարոն Խանդանյան, սա երկկողմ հանդիպում է լինելու, թե դեմ արդեմ հանդիպում է լինելու, օրինակ Գերմանիայի արտգործ նախարարը, ինչպես օրինակ Վաշինգտոնում պետք քարտուղարներ մասնակցելու, որոշակի փուլ մասնակցում, որոշակի փուլում արտգործ նախարարը մասնակցելու է Գերմանիայի, թե սրանք դեմ, բացառապես դեմ արդեմ։ Ճիշտ ասած, պետք է խոստովանեմ, որ դետալներին ծանոթ չեմ, և այսօր հայտնի կդառնա, հավանաբար Բեռլինը, որ դինելով հարթակ, որոշակի մասնակցություն կունենա, որից հետո արտգործ նախարարները արդեն միասին կքննարկեն խաղաղության համաձայնագիրը։ Պարոն Խանդանյան, դուք խոսեցիք, որ ավելի այսպես դեմ արդեմ հանդիպումները և այդ հանդիպումներում դետալները համաձայնեցնելը և ինչ կատասխանում տեղում արձանագրելն է նախընտրելի, այսինքն այդ փոխանակումները կդադարեն, հայկական կողմում է հրաժարվել դրանից և միայն բանակցություններում համաձայնեցնել խաղաղության պայմանագրի նախագիծը։ Չէ, խոսքը դադարեցնելու մասին չէ, որովհետև վերջո կան ձևակերպումների, իրավաբանների հետ համաձայնեցնելու, երկու կողմն էլ հայ իրավաբանների և ձևակերպումների հարցում անընդհատ խորհրդատվության կարիք է զգում, որը Երևան և Բաքու վերադառնալուց հետո են անում, և հավանաբար այդ պրոցեսը կշարունակվի, բայց դա, այսպես ասեմ, պետք է չդառնա բովանդակությունը քննարկելու հարթակ, հա, բովանդակությունը շատ ավելի կարևոր է, երբ որ բանակցությունների ընթացում է քննարկում, իսկ արդեն տեխնիկական շտկումները, ձևակերպումների վերջնականացումը իհարկե պետք է կարելի է իրականացնել նաև այդպես։ Պարոն Խանդանյան, բանակցությունների, այսպես ասեմ, հա, ընդհատման փուլում Ադրբեջանը բազմաթիվ պահանջներ է ներկայացրել, անխոչնդոտ, այսպես ճանապարհ դեպի Նախիջևան, 8 գյուղերի վերադարձ առանց քննարկելու հայկական կողմի, հա, այդ գյուղերի մասին վարչապետի արած հայտարարությունը, ադրբեջանցիների վերադարձ Հայաստան, այս բոլոր պահանջները տեղ գտնում են խաղաղության պայմանագրի նախագծի փոխանակումների։ Ես պիտի ասեմ, որ խաղաղության պայմանագրի մեր խմբագրումներում ամբողջ բովանդակությունը կառուցված է այն երեք սկզբունքների հիման վրա, որոնք համաձայնեցվել են Ադրբեջանի և Հայաստանի միջև։ Իհարկե Ադրբեջանը փորձում է հետ քայլ անել այդ սկզբունքներից և որոշակի դետալներ փոխելով խախտել այդ սկզբունքների տրամաբանությունը, բայց այնուամենայնիվ մեր պնդումն այն է, որ այդ երեք սկզբունքների շրջանակներում պետք է համաձայնագիրը
ուրեմն ստորագրվի եւ տեքստը պիտի այդ շրջանակներում կազմվի, այդ թվում եւ դուք նշեցիք օրինակ կոմունիկացիաների վերաբերյալ, որ այդ 4 սկզբունքները, որ ապաշրջափակման վերաբերյալ կան, սուվերենություն, ինքնիշխանություն, հավասարությունը եւ փոխադարձությունը պետք է արձանագրված լինել մոցենյակում։ Օրինակ տարեվերջին հայկական կողմը պաշտոնյաները շատ այսպես մեծ հույսեր ունեին, որ այս տարի ստորագրում կլինի կառուցման պայմանագիրը։ Հիմա այդ հույսերը իդերևել են, թե նույն ձևի պահպանվում։ Չէ, հույսերը պահպանվում են, բայց ինչպես միշտ հայկական կողմը բաց է, հա, այդ խոսակցությանը եւ հարցերը, նույնիսկ ամենաբարդ հարցերը աշխատանքային մակարդակում բանակցությունների ընթացքում քննարկելուն, եւ այստեղ իսկապես խնդիրը Ադրբեջանի վարկագիծն է եւ բանակցությունների սեղան վերադառնալու կառուցողական դիրքորոշումներ ձևավորելու մեջ է խնդիրը, երբ որ դա տեղի ունենա, ապա իհարկե հույս կա, որ մոտապակայում հնարավոր կլինի դա անել։ Պարոն Խանդանյան, երեկ առաջ Միրզոյանը նորից ասել է այսպես վերահսկման ռազմական, այսպես բալանսի վերահսկման մասին է խոսը, նաև չհարցակվելու, բայց մենք նշում ենք, որ Ադրբեջանը անսպառ զինվում է, անընդհատ այսպես այդ խնդիրը կա, երբ նա զինվում է, այսպես այս հայկական կողմից այս պնդումն է, որ պետք է վերահսկենք միմյանց, այսպես այդ գործընթացը, դա իրատեսական է, եւ ինչի համար է զինվում վերջո Ադրբեջանը։ Դե իհարկե, եթե մենք մտածում ենք, որ պետք է կայունություն եւ խաղաղություն հաստատվի տարածաշրջանում, շատ կարեւոր կլինի նման քայլը եւս սպառազինությունների վերահսկումը, որի վերաբերյալ հայտարարություններ են իջել հայկական կողմից եւ երեք նաեւ արտգործնախարարի կողմից, եւ սա նաեւ սրան արձագանքը եւս հաստատի արդյոք իսկապես Ադրբեջանը իս են պաշտոնական հայտարարություններին, եւ որ պատրաստում է խաղաղության, որ չի պատրաստվում հարցակվել, հա, սրան արձագանքը եւս կարող է ցույց տալ, թե որոնք են Ադրբեջանի իսկական մտադրությունները, բայց տեսեք, աշխարի բոլոր երկրները զինվում են, բայց Հայաստանն էլ է զինվում, բայց մենք գիտենք, որ Հայաստանը զինվում է սահմանները պաշտպանելու համար, եւ նման պայմանագրային շրջանակը, եթե դա տեղի ունենա Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ, կարող է գործուն երաշխիք լինել, որպեսզի վստահ լինել, որ երկրները իր սպառազինություններ ձեռք են բերում պաշտպանվելու նպատակով։ Ադրբեջանը արդեն մերժել է այդ առաջարկը, որը այս ամիսների ընթացքում հնչում է։ Հիմա սա ինչի մասին է խոսում այդ մերժումը։ Դե կրկին դա այդ Ադրբեջանի ոչ կառուցողական պահվածքի մասին է խոսում, եւ մենք շարունակելու ենք այս գաղափարը հնչեցնել, որովհետեւ Ադրբեջանն էլ, հա, իրենց ներքին խոսույթում կամ նաև արտաքին խոսույթում անընդհատ մեր զինվելու մասին է մտահոգություններ բարձրաձայնում, ասելով, որ Հայաստանը շարունակում է տարածքային պահանջներ ունենալ Ադրբեջանի շարժմամբ եւ այլն եւ այլն, բայց մեր առաջարկը հենց դրա մասին է, որ մենք անկեղծ ենք մեր դիրքորոշումներին, եւ եթե դուք եւս անկեղծ եք, ապա պետք է համաձայնվեք դրա։ Պարոն Խանդանյան, ի՞նչ կարծիք ունեն միջնորդ պետությունները Ադրբեջանի ապակառուցողական լինելու մասին։ Նրանք եւս այդ կարծիքին են, մասնավորապես օրինակ Գերմանիան, Ամերիկա Միացյալ Նահանգները, եւ առանցին քննքրի նաեւ նշեիք, թե Ռուսաստանը ինչ կարեւորություն ունի այդ խաղաղության պայմանագրում, ու որքանով են արդյունավետ Ռուսաստանի միջնորդությունները։ Դե Ռուսաստանի միջնորդությունը սպահին ըստեյության, եթե բանակցությունը կազմակերպման վերաբերյալ են, ապա այս շրջանում, ինչպես գիտեք, ռուսական միջնորդությամբ բանակցություններ կամ հանդիպումներ տեղի չեն ունեցել, եւ եթե տեղի չեն ունեցել, ապա չեմ կարող նահատական տալ դրանց արդյունավետությանը։ Իսկ ինչ վերաբերում է մյուս երկրներին, ապա մենք շարունակաբար ներկայացնում ենք մեր դիրքորոշումները եւ ներկայացնում ենք նաեւ Ադրբեջանի որոշ խոսույթի եւ պահանջների անընդունելիությունը, եւ ես կարող եմ ասել, որ այն գործընկերները, որոնք ներգրաված են, հա, բանակցություններում կամ ցանկանում, այսինքն ցանկանում են ներդրում ունենալ, ապա նրանց համար եւս հասկանալի է մեր ասելիքի տրամաբանական լինելը եւ այդ սկզբունքների տրամաբանական լինելը եւ Ադրբեջանի պահանջների անընդունելի լինելը։ Հայաստանը միացավ միջազգային քրեական դատարանին, եւ հիմա
Չէ, միջազգային քրեական դատարանի միանալը շատ կարևոր գործիք է Հայաստանի համար, ոչ միայն իրավական տեսանկյունից, այլ նաև անվտանգության տեսանկյունից, եւ այս առումով ես չլինելով իրավաբան չեմ կարող ասել, թե այդ գործընթացները ինչ տեմպով են ընթանալու եւ քաղաքական որոշում կա, բայց եթե ուսումնասիրվի եւ այն շրջանակը, որը հնարավոր լինի միջազգային գործընթաց սկսել Հայաստանի շահերը պաշտպանելու տեսանկյունից, դա կարվի, բայց այս պահին ես չեմ կարող ասել, թե դա երբ տեղի կունենա, դա ինչպես տեղի կունենա, որովհետեւ 2018 թվականի դեկտեմբերի ամսվա վերջին կառավարության նիստի ժամանակ երբ Նիկոլ Փաշինյանը ներկայացնում էր, որ սա ընդունում ենք, որովհետև մեր անվտանգության համար է, նաև Ադրբեջանի գործած հանցանքների համար, այսինքն այդ ժամանակ կար, չէ՞, ցանկություն դիտարկել։ Նորից եմ ասում, որ չեմ ասում ցանկությունը որևէ կերպ փոխվել է, բայց դրա պրոցեդուրալ մասը չեմ կարող մեկնաբանել, եւ նաեւ պիտի նշեմ, որ դա նաեւ կանխարգելիչ գործիք է հետագայում նաեւ նման իրավիճակներում այդ գործիքը կիրառելու համար։ Եվ պան Խանդանյան չի նշանակում, որ Հայաստանի եւ ՀԱԿ-ի հարաբերությունները սառած են, սա կմեկնաբանեք Հայաստանի հիմա ՀԱԿ-ի անդամ է, թե ոչ, եւ եթե սառած է, դա ինչ է ենթարկում։ Դա նշանակում է այն, ինչ որ կա այս պահի, ըստ էության դա այն, որ Հայաստանի եւ ՀԱԿ-ի հարաբերություններում որևէ տեղաշարժ չկա, եւ Հայաստանը ըստ էության վերջին շրջանում, վերջին 1 տարուց ավել չի մասնակցում ՀԱԿ-ի աշխատանքներին, եւ հաշվի առնելով բազմիցս մեր հնչեցված են դիրքորոշումները ՀԱԿ-ի գործունեության կամ անգործության վերաբերյալ, ուստի այդ արձանագրումը իրավիճակի կոնկրետ արձանագրում է, որ այս պահին իսկապես սառացված են հարաբերությունները ՀԱԿ-ի հետ, եւ հետագայում արդեն արդյոք դրան կհետևեն գործընթացներ, թե ոչ, ժամանակը ցույց կտա։ Պեսկովը ասում է, այդպիսի բան իրավական հարթության մեջ չկա, ասում է, ինչ է նշանակում, թող հայկական կողմը բացատրության է սպասում։ Ես էլ եմ ասում, որ դա խոսքը իրավական գնահատականի մասին չէ, դա քաղաքական գնահատականի մասին, քաղաքական գնահատական է եւ գոյություն ունեցող իրավիճակը մեկնաբանելու ձև է։ Իսկ երբ քաղաքական կամ կունենա Հայաստանի իշխանությունը, որպեսզի անդամակցությունը դադարեցնելու գործընթացը։ Երբ որ նման որոշում կայացվի, ես կամքը, գիտեք, դա կամքի հարց չէ, դա գործընթացի հարց է, եւ այդ գործընթացը կամք ունենալ այդ գործընթացը սկսելու համար։ Այսինքն քաղաքական կամք կա, չէ՞, պետք դրան համար, որպեսզի այդ գործընթացը սկսեն։ Հիմա ինչ է դա։ Որևէ գործընթացի վերաբերյալ, եթե որոշում կայացվի, ապա այդ կամքը դրա հիմքը կլինի։ Պարոն Խանդանյան, տեսեք, այսպես ներկայացվում է ամթերի, թե ՀԱԿ-ը ինչ պետք է անել եւ չի անել։ Մասրանից ավել դեր ինչ է պետք իշխանությանը, որպեսզի այդ որոշումը կայացնի։ Ժամանակը ցույց կտանա։ Ինչն է կաշկանդում։ Ոչինչ չի կաշկանդում, եւ եթե պետք եղավ այդ որոշումը կայացնել վաղը, այդ որոշումը կկայացվի վաղը, եթե, բայց դա ժամանակի եւ իրավիճակը գնահատելու հետևանքով պետք է իրականացվի այդ ճակը։ Ինչ իշխանությունը կբարի հաճ այդ որոշումը կայացնել, հարկատուն պետք է նաեւ ՀԱԿ-ի համար վճարի, հա՞։ Որտե՞ղ մենք անդամավճար ենք տալիս հսկայական ծառաներ ենք տալիս։ Նո, դես մենք տարբեր կազմակերպությունների ենք ոչ հսկայական, բայց որոշակի անդամավճարներ վճարում, բայց դա այս խնդրի ամենաէական կողմը չէ։